Հարգելի հայրենակիցներ, սիրելի կանայք, այսօր ես խոսելու եմ մի կարևոր խնդրի մասին, որը ցավոք սրտի կորոնավիրուսի այս էպոպեայի ընթացքում մեր կարծես թե օրակարգից մի քիչ հետ էր մղվել, ինչու որոշեցի խոսել ընտանիքում բռնության կանխարգելման մասին, որովհետև 3 եւ առաջի օրը խորհրդանում քննարկում էինք Մարդու իրավունքների պաշտպանի տարեկան զեկույցը եւ զեկույցի մի մեծ հատված նվիրված էր ընտանիքում բռնության կանխարգելմանը, նվիրված էր կանանց հանդեպ բռնություններին եւ գիտեք ինչն էր զարմանալին։ Ինձ համար անսպասելի էր, որ իմ բազմաթիվ գործընկերներ կարծես թե մի ներքին այսպես անհանդուրժողականություն ունեին այդ խնդրի վերաբերյալ, նշելով, որ կարծես թե այդպիսի խնդրեմ Հայաստանում չկա եւ ինչու է այսօր զեկույցը նման մեծածավալ անդրադառնում այդ խնդրին։ Գիտեք, եկեք դեմագոգություն եւ երեսպաշտություն չանենք, հարգելիներս, մենք այսօր բոլորս էլ հասկանում ենք, որ չնայած մենք ընդունել ենք ընտանիքում բռնության կանխարգելման համերաշխության մասին օրենքը, սակայն ընտանիքում բռնությունը շարունակում է մնալ ցավոք սրտի մեր ամենացավալի խնդիրներից մեկը։ Այո, օրենքը ընդունվեց, բայց եկեք նայենք, օրենքը ընդունելուց հետո որքան է մեծացել այն կանանց թիվը, ովքեր ընտանիքում իրենց հանդեպ կամ երեխայի հանդեպ բռնության դեպքում դիմում են ոստիկանություն։ Ես փորձել եմ ստանալ վիճակագրություն եւ ասեմ, որ վիճակագրությունը առանձնապես մխիթարական չէ։ Իհարկե 19 թվականի համեմատ ընտանիքում բռնության դեպքերը որոշակիորեն նվազել են եւ սա ես իհարկե կապում եմ օրենքի ընդունման հետ 19 թվականի առաջին ամիսներին գրանցվել է կանանց եւ աղջիկների նկատմամբ բռնության 1509 դեպքը, իսկ 2000 եթե երամսակով վերցնենք 19 թվականի առաջին 3 ամիսների ընթացքում ամուսնու կողմից կնոջ նկատմամբ կատարվել է 86 բռնության դեպք եւ մենք ունենք նաեւ 20 թվականի այս առաջի երամսյակի ուրեմն թվերը 10-ով 13-ով նվազել է, սա իհարկե լավ է, որ նախորդ տարվա առաջի երամսյակի համեմատ մենք ունենք նվազ թիվ, բայց մենք պիտի հասկանանք, որ ընտանիքում բռնությունը շարունակում է մնալ իսկապես առանցքային մեր այսպես մարտահրավերներից մեկը եւ այդ լատենտ բռնությունը ընտանիքում երեխաների եւ կանանց համար սեռական, ֆիզիկական բռնությունը, հոգեբանական բռնությունը, տնտեսական բռնությունը եւ ասել, որ գիտեք հայկական ընտանիքը այսպես մի ամրոց է, այդպիսի արտահայտություններ ենք լսում, որ որևէ պետական մարմին իրավունք չունի քիթը խոթել այդ ընտանիքի մեջ, նման կարգի հայտարարությունները ես համարում եմ ուղղակի երեսպաշտություն է, երեսպաշտության արդյունքում է, որ մենք տեսնում ենք զոհեր, նույն այդ երեսպաշտության արդյունքում էր, որ 2 օր առաջ Թումանյանի քննչական բաժին ահազանգ ստացվեց, որ Ծաթեր գյուղի 78-ամյա բնակչին աղջկա ամուսինը ոչ միայն դաժանաբար ծեծել էր, այլ նաև շանը բաց էր թողել, իր շանը բաց էր թողել այդ դաժանաբար ծեծված 78-ամյա կնոջ վրա եւ շունը հոշոտելով սպանել էր իր կնոջ մորը։ Հիմա սա ինչի արդյունք է, սա արդյունք է նաեւ այն շատ դեպքերում մեր լռության, սա արդյունք է նաեւ շատ դեպքերում են կեղծ դեմագոգիկ հայտարարությունների, թե որևէ մեկը իրավունք չունի մուտք գործելու հայկական ընտանիք։ Երբ որ Գյումրիում ամիս ու կես առաջ ես այդ բառը պիտի ասեմ, մի կենդանի, երկոտանի կենդանի դաժանաբար ծեծեց նրա 13-ամյա աղջկան Նազելիին, ով տևական ժամանակ դեռ այս պահը գտնվում է Սուրբ Մարիամ Աստվածածին հիվանդանոցում եւ ես այցելել եմ երեխային, քանիցս երեխան շոկից չի կարողանում ուշքի գալ, բա ուր էինք մենք բոլորս, նաեւ հարևանները, նաեւ այդ հասարակական կազմակերպությունները, որ հետո սկսեցին գնահատականներ տալ, ով է ճիշտ եւ ով է մեղավոր, շատ դեպքերում մեղադրելով նաեւ կնոջը։ Սիրելիներս, մենք պիտի հասկանանք, որ բռնությունը ընտանիքում տեղ չպիտի ունենա։ Մենք պիտի հասկանանք, որ չի կարող հայկական ավանդական ընտանիքի, այսպես ասենք, կերպարը կամ տիպաժը լինել բռնարարքը, բռնությունը, սա բացարձակ սխալ մոտեցում է, սա բացարձակ սխալ վիժն է եւ ես դիմում եմ այն կանանց, ովքեր եւ դա ուզում եմ շնորհակալությունը հայտնել այն կանանց, ովքեր այդուհանդերձ ունենում են այնքան քաղաքացիական խիզախություն տարիներով իրենց հանդեպ բռնություն գործադրելուց հետո վերջապես այդ մասին բարձրաձայնել եւ երեք ինձ դիմել էր այդ մասին նաեւ ազգային ժողովի ամբիոնից բարձրաձայնեցի
Նաիրա Հայրապետյանը, ով տարիներ շարունակ բռնության է ենթարկվել ամուսնու կողմից, ես հիմա իհարկե ամբողջ դեմքը չեմ ցուցադրի, հարգելով մարդու իրավունքը, բայց տեսեք թե հա ինչ վիճակի է հասցվել կինը տարիներ շարունակ բռնարար ամուսնու կողմից եւ ինչ է ասում Նաիրան, բարբերաբար դիմել է իրավապահ համակարգին եւ իրավապահ համակարգը բարբերաբար այսպես հա փորձել է այս գործը կոծկել եւ փորձել է ջրից չոր հանել ամուսնուն, հարգելի հայրենակիցներ, սիրելի կանայք, մի վախեցեք, գիտեք, ես հասկանում եմ, որ շատ դեպքերում դուք կաշկանդված եք լինում այս կեղծ արժեքային ինչ-որ ստերեոտիպներով, որ հարևանները չեն հասկանա, երեխաները չեն հասկանա, ում է պետք է ընտանիքը, որտեղ կա բռնություն եւ ինչ է սովորելու երեխան այդ ընտանիքից, որտեղ կա բռնություն։ Մենք ունենք բավականին նաեւ էլի վատ վիճակագրություն այս կորոնավիրուսի ընթացքում, երբ ընտանիքները ստիպված տանն են լինում, բռնությունները ընտանիքներում ավելացել են։ Հայաստանում մարտի 16-ի արտակարգ դրություն հայտարարելու պահից սկսած մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ հասցեագրված ընտանեկան բռնության վերաբերյալ բանավոր եւ գրավոր բողոքների թիվը աճել է նախորդ տարի նույն ժամանակահատվածի համեմատ, ինչ է նշանակում, այսինքն բռնարարի հետ գտնվելով նույն փակ տարածքում կինը կամ երեխան շարունակում են տևական ժամանակ ենթարկվել բռնության եւ նաեւ ասեմ մի նորից ցավալի վիճակագրություն այս ընթացքում նախորդ տարվա 3 ամիսների համեմատ այս ընթացքում երբ մարդիկ ստիպված տանն են ընտանիքներում միմյանց հետ ամուսիններ ովքեր չեն կարողանում միմյանց հետ ապրել, որտեղ ընտանիքում կա բռնություն, աճել է նաև ամուսնալուծությունների թիվը։ Եթե 19 թվականի առաջի երամսյակում մենք ունեինք 850 ամուսնալուծություն, ապա վերջի 2-3 ամիսներին մենք ունենք 893 ամուսնալուծություն։ Գիտեք, սրանք ընդհանրապես թվեր չեն, սրանք մարդկային ճակատագրեր են եւ մենք պիտի կարողանանք ոչ թե այսպես դեկլարատիվ հայտարարություններով կամ այսպես տարվա մեջ 1-2 անգամ խորհրդանական լսում կազմակերպելով կամ օրենքներում փոփոխություն անելով ասենք դե լավ օրենքը արեցինք, մնացածը գնացեք դուք ինչ ուզում եք արեք, ոչ, այդպես չի լինելու, մենք պիտի իսկապես կարողանանք հավաքել մեր ամբողջ ներուժը, խորհրդարանը, կանանց հիմնախնդիրներով, անչափահասների, երեխաների հիմնախնդիրներով զբաղվող կազմակերպությունները եւ մեր առաջին միակ աջակիցները պիտի դառնան այն կանայք, ովքեր ընտանիքում ենթարկվում են բռնության։ Եթե դուք չեք դառնալու մեր աջակիցը, եթե դուք դժգոհելու եք, գալու եք, դիմելու եք ոստիկանություն, հետո տանը ձեր վրա կրկին բռնություն են գործադրելու եւ դուք գնալու եք ոստիկանություն, ձեր դիմումը հետ եք վերցնելու, ապա իմացեք, որ դուք շարունակաբար ենթարկվելու եք բռնության։ Ինձ զարհուրեցրեց մի դեպք, որ ես պիտի պատմեմ։ Մի կին տարիներ շարունակ ենթարկվում էր աննախադեպ կտտանքների, պարբերաբար, օրը մի քանի անգամ, այսինքն այդ ամուսինը, այդ կենդանին օրը քանի անգամ սիգարետ ծխում էր, այդ սիգարետները հանգցնում էր կնոջ մարմնի վրա։ Եվ երբ մենք կնոջ հետ միասին, փորձեցինք արդեն իրավական դաշտում պաշտպանել նրա իրավունքները, գիտեք ինձ ով զանգեց եւ սպառնաց, ոչ թե կնոջ ամուսինը, այլ ինձ զանգեց եւ սպառնաց այդ կնոջ մայրը, ում աղջկա վրա տարիներ շարունակ պերմանենտ գրաֆիկով սիգարետ են հանգցրել։ Նա ասեց, որ դուք իրավունք չունեք ձեր քիթը կոխել իմ աղջկա ընտանիքի մեջ, իրենք իրենց խնդիրները կլուծեն։ Հասկանում եք, մենք անընդհատ ունենում ենք նաև մահեր, այո, ցավոք սրտի վերջի դեպքերը հիշենք, ընտանիքում բռնության արդյունքում, որովհետև շատ, այո, մեր նաև անտարբերությունը, մեր ուշ արձագանքը կամ մեր կիսատ պրատ արձագանքը բերում է ահա այդպիսի ողբերգական դեպքերի։ Ասածս հետևյալն է, ես կարևորում եմ օմբուդսմենի զեկույցում կանանց իրավունքների վերաբերյալ մեծ հատվածը եւ որպես մարդու իրավունքների պաշտպանության հանրային հարցերի հանձնաժողովի նախագահ հիմա դիմում եմ բոլոր այն կանանց, ովքեր ընտանիքում կենթարկվեն բռնության, շատ ավելի պահանջատեր եղեք, պաշտպանեք ձեր իրավունքները, մեզ դարձրեք ձեզ աջակից, իմացեք ես որպես պատգամավոր, որպես հանձնաժողովի նախագահ եւ որպես կին ձեր կողքին եմ լինելու միշտ, որովհետեւ ես չեմ հավատում, որ առողջ երեխա կարող է մեծանալ այն ընտանիքում, որտեղ կա բռնություն, դադարեցրեք բռնությունը, դադարեցնենք
բռնությունը մենք միասին համարեք ինձ ձեր աջակիցը եւ ես պատրաստ եմ 24-ժամյա ռեժիմով լսել, ընդունել, աջակցել, օգնել բոլոր այն կանանց եւ այն երեխաներին, ովքեր ընտանիքում կենթարկվեն բռնության։ Հարգեք ձեզ, սիրելի կանայք, դուք իրավունք ունեք պահանջելու հարգանք ձեր հանդեպ, իսկ որպեսզի պահանջեք հարգանք ձեր հանդեպ, դուք ինքներդ պիտի հարգեք ձեզ, իսկ ձեզ հարգելու համար պիտի իմանաք ձեր իրավունքները, իմացեք դուք Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ եւ օրենքներով լիարժեքորեն պաշտպանված եք, ինչպես պաշտպանված են ձեր երեխաները։ Շնորհակալ եմ։